Հարգելի ունկնդիրներ, շարունակում ենք ուրիշ նորությունները ուղիղ եթերում, ընկալել են մի շատ հետաքրքիր անձնավորության, որի հետ խոսելու ենք ել ավելի հետաքրքիր մի նախագծի մասին, իսկ այս ամենի մասին հերթով։ Այս պահին մեր տաղավարում է կոմպոզիտոր, դաշնակահար, երաժշտական պրոդյուսեր, Հայկական ազգային երաժշտական ակադեմիայի խորհրդի անդամ Արաքսիա Մուշեղյանը։ Ողջույն Արաքսիա։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ձեզ շնորհակալություն հրավիրելու համար։ Սիրով, մինչ մեր զրույցին անցնել, ասեմ, որ Հայկական ազգային երաժշտական ակադեմիա հիմնադրամը բացառիկ ու չափազանց կարևոր գործունեություն է ծավալել, որի թերևս շատ ակնառու ապացույցներից մեկը տեղի կունենա ապրիլի 30-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում առաջին անգամ տեղի կունենա Խազեր հայկական երաժշտական մրցանակաբաշխությունը, որի շրջանակներում մենք կիմանանք երաժշտական տարբեր ժանրերի լավագույն կատարողներին, անուններ կբացահայտենք, նախագծեր եւ այս ամենը այս հսկայական ծրագրի շրջանակներում, բայց սկսենք դրանից, որ Խազեր ասելով մենք ամիջապես հասկանում ենք հայկական միջնադարյան նոտագրություն եւ ամենակարևորը հասկանանք, թե ինչ պատմական ժառանգությունը, այդ պատմական ժառանգությունը ինչպես է արտացոլվում մրցանակաբաշխության ընդհանուր գաղափարախոսության վրա։ Ընդհանուր ասեմ, որ շատ եմ կարևորացնում այս ակադեմիայի ստեղծումը, որովհետև ինձ թվում է պետք է լինի ինչ-որ կազմակերպություն, որը կաջակցի եւ կզարգացնի մեր երաժշտությունը, կլինի այն հիմքը, որը կկարողանա ներկայացնել մեր հայկական երաժշտությունը դրսում։ Եվ դրա ապացույցն է, որ Խազեր միջազգային մեր այս առաջին մրցանակաբաշխությանը ներկա կլինի Գրեմի մրցանակակիր, գրել եմ մոտս, որ չմոռանամ ճիշտ անունը, ասեմ Քիթ Վեյքլի, որը 2 անգամ ստացել է Գրեմի, որը 4 անգամ նոմինացվել է եւ նաեւ Տեխասի ակադեմիայի մասնաճյուղի գլխավորն է։ Եվ դա շատ կարևոր քայլ է, որովհետև ակադեմիան երկար ժամանակ բանակցում էր Գրեմի այդ ռեկորդինգ ակադեմիայի հետ եւ շատ կարևոր է, որ նրանք տեղյակ են, որ այսպիսի իրադարձություն է տեղի ունենալու Հայաստանում եւ սա ոնց որ նոր հնարավորություն տա մեզ դուրս բերել մեր երաժշտությունը եւ շատ մեծ փորձ ձեռք բերել Գրեմիից, որովհետև դա լավագույն մրցանակաբաշխություններից է եւ ակադեմիայի աշխատանքին ծանոթանալ, հասկանալ ինչպես է այդ համակարգը գործում եւ բնականաբար օգտագործել դա մեր երաժշտության զարգացման համար։ Իսկ Խազերը ավելի շատ հենց անվանումը սիմվոլիկ բնույթ է կրում, թե այնուամենայնիվ ազգային բաղադրիչը լինելու է։ Իհարկե լինելու է եւ սիմվոլիկ է եւ լինելու է, որովհետեւ եթե մեր երաժշտությունը չհիմնվի մեր հիմքերի վրա, նա կլինի անհետաքրքիր դրսում։ Այսօրվա մրցակցությունը այնպիսին է, որ տեխնոլոգիաները այնպես են առաջ գնում, որ դու ոչ մի բանով տեխնոլոգիայով, այսօրվա օրվա չես կարող զարմացնել ոչ մեկին։ Դու պետք է ունենաս քո շատ յուրահատուկ եւ առանձնահատուկ ինչ-որ բան ունենաս, որով դու հետաքրքիր կլինես եւ ինձ թվում է եթե մեր երաժշտությունը հիմնված է մեր հիմքերի վրա եւ նա ունի ինչ-որ յուրովին հետաքրքիր բան, նա այդպիսին միայն կարող է հետաքրքիր լինել ուրիշ հանդիսատեսի համար, որովհետև մենք շատ հաճախ ստեղծում ենք շատ հետաքրքիր բաներ, բայց դա մնում է Հայաստանի սահմաններում եւ դուրս չի գալիս։ Իսկ այս հնարավորություն է տալիս մեր երաժիշտներին դուրս բերել այս երաժշտությունը եւ ցույց տալ ուրիշ ազգերի մարդկանց եւ սիրելի դառնալ։ Ամեն դեպքում մրցանակաբաշխություններ եղել են տարբեր ժամանակներում, նույնպես փորձել են բացահայտել տարբեր ժանրերի կատարողների նախագծեր, անուններ, ինչով է տարբերվելու այս մրցանակաբաշխությունը, որն է յուրահատկությունը, որը մինչ այդ չի եղել։
Առաջինը ինձ թվում է, որ այնքանով թափանցիկ է այս ամբողջը, որ երևի նախադեպ այսպիսի չի եղել։ Մոտ 300 հոգի մեր ակադեմիայի անդամները քվեարկությանը մասնակցում են եւ բոլորը արվեստի գործիչներ են, երաժիշտներ են, ռեժիսորներ են, տարբեր մասնագիտությունների տերմարտիկ են եւ իրենց ասպարեզում պրոֆեսիոնալ են, այսինքն չափանիշը գնահատման արդեն մեզ տալու է ինչ-որ որակ, որը ինձ թվում է մենք մեծ հույս ունենք, որ սա կփոխի մեր իրականության մեջ, ավելի կլավացնի այն վիճակը, որը մենք այսօր դիտում ենք հեռուստատեսությամբ։ 300 ժյուրի անդամ կարելի ասել, հա? Դա ժյուրի չի, դա Ինչ սկզբունքով է ընտրվելու բոլոր լավագույնը։ ակադեմիաները գործում են մեկ սիստեմով եւ մերն էլ չի տարբերվում, կա առաջին հայտերը երբ որ տալիս են մոտ 500-ից ավելի հայտ է եղել եւ ինձ համար շատ կարեւոր էր որ դա միայն փոփ երաժշտությունը չի ներկայացվել, այլ եւ կլասիկ երաժշտության ժանրն է եւ ազգային երաժշտությունն է ներգրավված, դա շատ կարեւոր է որ մենք հա բազմաժանր ցույց տանք մեր երաժշտական ասպարեզը այսօրվա սկզբում գալիս են հայտերը եւ բորդինգի անդամներն են քվեարկում այդ քվեարկությունից ելնելով ով որ զբաղեցրել է առաջին 3 տեղը անցնում է արդեն մնացած ակադեմիայի անդամներին եւ մնացածը քվեարկում են 300 հոգին քվեարկում են եւ ինձ թվում է այս դեպքում ոչ մի հարց ոչ մեկի մոտ չի ցակում թե ինչքանով սա պարզ է եւ ինչքանով սա թափանցիկ է այո Իսկ հանդիսատեսը ունի որևէ միջամտություն կամ չգիտեմ հանդիսատեսի համակրանք կամ այդպիսի բան չկա, բայց հանդիսատեսը ուներ հնարավորություն երկիչներ, որոնք օրինակ այս տարի չէին տվել իրենց հայտերը, իրենց երկրպագուները, եթե մեծ քանակությամբ հայտեր գալի, որ իրենք կուզեին, որ իրենց սիրված երկիչը լինի մասնակից, այդպիսի դեպքեր եղել են։ Այսինքն զուտ որպես տեխնացություն Այո, որպես տեխնացություն, բայց քվեարկության մեջ ոչ։ Ես ծանոթացա ընդհանուր արդեն ընտրված մասնակիցներին եւ հասկացա, որ կան ինչպես նոր անուններ, այնպես էլ արդեն բավականին ճանաչում ձեռք բերած ոչ միայն հայ իրականության մեջ, այլև միջազգային ասպարեզում, այդ թվում նաեւ Եվրատեսիլին մասնակցած կատարողներ, դասական վոկալի ժանրում նաեւ Լիպարիտ Ավետիսյան, Գևորգ Հակոբյան, էլի շատ հայտնի անուններ։ Ինչ է կարծում այս մարդկանց, ովքեր արդեն կայացել են իրենց ասպարեզում, ինչ է տալու այս մրցանակաբաշխությունը, նաեւ հաղթանակը ինչու ոչ։ Իհարկե, ինձ թվում է, որ ցանկացած արտիստ սպասում է հաղթանակի եւ դա նորմալ է, բայց ինձ թվում է, որ իրենց մասնակցությունը դա իրենց ոնց որ չեմ կարող ճիշտ բառը գտնեմ, երևի ամեն արտիստ ուզում է ներկայացված լինել իրեն երկրում տեղի ունեցող իրադարձությանը եւ մասնակից լինի եւ գնահատված իհարկե լինի։ Ինձ թվում է դա է ամենակարևորը։ Աստիճանաբար գալիս ենք ձեր գործառույթին։ Ընդհանրապես նրանք, ովքեր ճանաչում են ձեր, ծանոթ են ձեր գործունեությանը, ճանաչում են ձեզ, գիտեն, որ դուք ազգային եւ հայկական դիմագիծ ունեցող պրոդյուսեր եք։ Մենք անցնենք նաեւ կխոսենք որպես ստեղծագործող Արաքսի Մուշաղյանի հետ։ Որն է ձեր գործառույթը այս նախագծում։ Իմ գործառույթը այն է, ինչ որ եւ բոլոր մեր մասնակիցների, որոնք ուզում են փոխել իրականությունը եւ դարձնել մեր երաժշտության ասպարեզում անել փոփոխություններ դեպի լավը, որովհետեւ ելի եմ կրկնում, մենք ունենք շատ մեծ պոտենցիալ տաղանդների, մենք ունենք, եթե առանձին մարդկանց վերցնենք, առանձին բոլորը ինչ որ գործունեություն անում են, բայց այսպես սիստեմացված, որպեսզի ամբողջը լինի սիստեմ մեջ որ ամբողջը գործի որպես սիստեմ այդ կառույցը ինձ թվում է շատ կարևոր է այսօրվա օրով եւ ինձանից մենք բոլորս անշահախնդիր մասնակցում ենք այս ամբողջի մեջ եւ մեր լոման բոլորս ուզում ենք ներդրած լինենք որպեսզի իսկապես ինչ որ լավ գործ արած լինենք մեր երաժշտության համար։ Իսկ ամենամեծ խնդիրը որն է, որին բախվում եք, որին հանդիպում եք։ Որպես այդպիսի մեծ խնդիր ես չեմ կարող նշել, ուղղակի մեր վերջի այս
ավելի դա խորը հարց է, երկու բառով երևի դժվար կլինի բացատրել, այս խնդիրը առաջացել է, երբ որ սովետական միության փլուզումից հետո սիստեմը ընդհանուր փոխվեց ամբողջ այդ համագործակցությունների սիստեմը եւ ինձ թվում է դա որոշ հարցերում շատ մեծ հնարավորություն տվեց զարգանալու, բայց որոշ հարցերում շատ խանգարեց, որտեղ երբ որ կար սիստեմ գործող, դա տալիս էր ցանկացած երաժիշտի, հա, դու գիտեիր, որ դու պետք է սովորելուց հետո, ավարտելուց հետո աշխատես այս ասպարեզում եւ ունենաս հնարավորությունը բարձրանալու այդ աստիճանաբար։ Հիմա դու կարող ես ուղղակի տաղանդավոր մարդ լինելով մեկ օրում սարքես ինչ-որ հիթ եւ դառնաս մեկ օրում այսպես կոչված աստղ, բայց դա չի նշանակում, որ դու կունենաս երկար ճանապարհ եւ կունենաս այդ հնարավորությունը։ Այսինքն, եթե արտիստը չունի բազիս, հա, այսպես ասենք, նրա ճանապարհը շատ կարճ է լինելու։ Նա կարող է տաղանդավոր լինել, բայց նա ոնց որ այսօրվա օրով նա այսպես կփայլի եւ այդ փայլը շատ արագ կորչի։ Այո, իսկ եթե դու ունես ճանապարհ, որը պետք է երկարատև անցնես, կարող է պատահի դու մեկ օրում չդառնաս այդպես փայլող, բայց դու անպայման այդ ճանապարհով կգնաս եւ կհասնես։ Դրան վառ օրինակն են մեր օպերային երգիչները, որոնք այսօրվա օրով ես ուղղակի տեղյակ եմ շատ լավ նրանց գործունեությունից, նրանք բոլոր լավագույն օպերային բեմերում փայլում են։ Այո, իրենց ճանապարհը անհամեմատ ավելի բարդ է եւ ավելի երկար է տևում այդ ճանաչմանը հասնելու ճանապարհը, քան ասենք փոփ ժանրի երգիչների։ Դարձյալ վերադառնանք խազերի այդ գաղափարին, ազգային գաղափարին, հետաքրքիր է ընդհանուր համաշխարհային տենդենսների մասին խոսելիս։ Արդյոք այսօր պահանջարկ կա ազգային երևալու, ակունքները ցույց տալու, ազգային պատկանելիությունը երգ, եթե վերցնենք նույն, թեև շատերը բնականաբար լուրջ չեն ընդունում, չգիտեմ, բնականաբար տեղիներ թե ոչ Եվրատեսիլի մասին, բայց յուրաքանչյուրն իր վերաբերմունքը ունի, ասում են քաղաքական մրցույթ է, երաժշտական չէ եւ այլն, բայց հաճախ մենք տեսնում ենք, որ այնքան էլ կապված չէ ազգայինը կամ պետությունը երկիրը ներկայացնելու այդ չի կարևորվում դա եւ այս համատեքստում ինչ եք կարծում, այսօր դա կարևոր է, թե որքան գլոբալիզացված, որքան ընդհանուր, հասկանալի բոլորին, այնքան լավ։ Ընդհանրապես վերջին տարիներում ոչ միայն երաժշտության մեջ, այլ բոլոր ասպարեզներում գնում է այսպես ոնց որ ջնջվի այդ ամեն ազգ ունի իր իդենտիֆիկացիոն հատկությունները, ինքնությունները, ջնջվում է այդ ինքնությունը, ջնջվում է ընդհանուր տաղանդավոր մարդու այդ, եթե մենք նույնիսկ նայենք երաժշտությամբ, այն անունները, որոնք մենք կարող էինք հիշեինք եւ որոնք ամեն մեկը վառ էին, հա, իրենց հետևից հետո մեծ այսպիսի պլեյադա տվեցին երաժիշտների, այդպիսի վառ անուններ այսօրվա օրով ես չեմ կարող ասեմ։ Ինձ համար այսօրվա փոփ երաժշտական ասպարեզում շատ նմանություն կա բոլոր երաժիշտների, որովհետեւ կան ինչ-որ տենդենսներ, կա այսօրվա այս տարվա տենդենսը, այսպիսին է, բոլորը թեքվում են այս կողմ եւ սկսում են այդպիսի անհատականությունը սկսել է ջնջվել, թե երաժշտության մեջ, թե ճարտարապետության մեջ, թե մոդայի մեջ, բոլոր ասպարեզներում, բայց ինձ թվում է դա ինչ որ ժամանակի հետ կապված, հա, այսպիսի երևույթ է։ Կարծում եք կանցնի։ Ինձ թվում է պետք է անցնի, որովհետև եթե նույնիսկ հետ գտանք եւ ավելի հետ ժամանակներին երաժշտական նայենք, այդ 30-40 տարվա բումը, որը կար երաժշտական ասպարեզում, եթե դրանից հետ ես գնում, այնտեղ էլ կար շատ երաժշտություն, որը նման էր այն տենդենսներին, որոնք կատարվում են այսօր։ Ինձ թվում է դա այսպիսի ոնց որ ալիքների պես է, գալիս է մի ալիք, որ զբաղվում են այսպիսի տենդենսով, հետո գալիս է մյուս ալիքը եւ ամբողջը փոխվում է։ Դա պետք է փոխվի, որովհետեւ մենք չենք կարող լրիվ ազատվենք այս դառնանք անգույն, որովհետեւ սա անգույնություն է բերում։
Իհարկե կարևոր է պահպանել անհատականությունը եւ տարբերվել ընդհանուր հոսանքից եւ համաշխարհային այս տենդենսներից ձեր պատասխանի մեջ ես իհարկե հասկանում եմ, որ այստեղ դուք հանդես եք գալիս այս նախագծում մի փոքր կուլիսներում, հա, կազմակերպիչ, բայց պատասխանի մեջ ես իհարկե զգացի կոմպոզիտոր, դաշնակահար, անհատ Արաքսի Մուշակյանի մոտեցումը եւ ուզում եմ հարցնել, արդյոք չեք կարոտում այս բեմական գործունեությունը, որտեղ մեկ անգամ այդ վայելքը զգացած արտիստը շատ դժվար է գնում կուլիսներ եւ զբաղվում կազմակերպչական գործով։ Ընդհանրապես բարդ չի։ Համատեղում եք այնուամենայնիվ ձեր ստեղծագործական կյանքը ակտիվ է։ Իհարկե, ես շատ ակտիվ ստեղծագործական կյանքով եմ զբաղվում, ուղղակի, այ ոնց որ ասեցի, ալիքներ են լինում ինչ որ բաների, այդպես էլ իմ ճանապարհի մեջ կան ալիքներով է։ Ես սկսել եմ որպես սովորել եմ որպես դաշնակահար, հետո մյուս ալիքն է եկել, երբ որ սկսել եմ սովորել որպես կոմպոզիտոր, հետո սկսել եմ երգել, այդ իրար հետևից եկող, իրար մեջ կապվող այսպիսի process է, որը քեզ զարգացնում է եւ տալիս է հնարավորություն աճի։ Երբ որ դու աճում ես եւ ինչ որ մի этаպի ես գալիս, ինքն իրեն է փոխվում։ Ես ինձ համար չեմ գրել, որ այսօրվանից ես բեմ չեմ դուրս գալի։ Ուղղակի ինքը իրան այդպես ստացվեց, որովհետև ես սկսեցի ավելի մասշտաբային պրոյեկտներ անել, ինձ սկսեց ավելի հետաքրքիր լինել աշխատել ուրիշ երաժիշտների հետ, ինձ ավելի հետաքրքիր է, երբ որ ես գրում եմ եւ լսում եմ ինչպես է ուրիշը կատարում, սկսելու ժամանակ ես գրում էի երգեր, որոնք ուզում էի ինքս կատարեի, ուզում էի ինքս բեմում լինեի, բայց դա նորմալ է 20 տարեկան հասակում ինձ թվում է բոլորի մոտ այդ կա եւ այդ этаպները անverջ են։ Ես չեմ ասում, որ ես երբեք բեմ չեմ դուրս գա, կարող է հենց վաղը իմ մոտ լինի ցանկություն եւ ես գրեմ ինչ-որ բան, որը ես կուզենամ կատարեմ։ Դրա համար ինձ համար դա անբաժան է։ Բոլորը այն ինչով ես զբաղվում եմ, բոլորը կապված է երաժշտության, արվեստի հետ եւ բոլորը իրար մեջ հյուսված է եւ անբաժան է։ Անբաժան իմ մասն է։ Իհարկե հիմա ունկնդիրներին հետաքրքիր է Արաքսի Մուշակյանը հիշելով, որ երկարատև շուրջ գրեթե մոտ 30 տարի բացակայել է կամ ավելի շատ է գտնվել է Մոսկվայում, հիմա կարծես ձեր լոկացիան Հայաստանի հետ է կապված։ Այո, շատ արդեն տարիներ կապված է Հայաստանի, այսինքն իմ լոկացիան կապ չունի ես որտեղ եմ գտնվել, ինձ շատ դուր է գալի, ինչպես Բաբաջանյանին մեկ անգամ հարցրել են որտեղ եք դուք ապրում, նա ասեց я живу в Երևան, я проживаю в Москве։ Նմանատիպ վիճակի մոտ է, ես միշտ կապված եմ եղել Հայաստանի հետ, ես երբեք չեմ վերաբերվել այն մարդկանց, ովքեր թողել են Հայաստանը, գնացել են, ես այդ կատեգորիային չեմ վերաբերվում, իմ մոտ ուղղակի ստացվել է, որ ես գործի առումով հայտնվել եմ Մոսկվայում եւ գործը այնտեղ է զարգացել եւ ես այնտեղ եմ ներկա գտնվել, հետո որոշել եմ, որ պետք է անեմ պրոյեկտ եւ դիսլոկացիաս փոխել եմ դեպի Իտալիա, հետո Իտալիայից հետո ուրիշ եվրոպական երկրներում անում ենք որոշ պրոյեկտներ։ Հիմա գտնվում եմ ֆիզիկապես ավելի շատ Երևանում, բայց պրոյեկտներս միևնույն է կապված են տարբեր երկրների հետ, մեծ հաճույքով համագործակցում եմ եւ անում եմ տարբեր պրոյեկտներ, գրում եմ երաժշտություն։ Ես իհարկե այս պահին բնավ չեմ ուզում հաճոյանալ, պարզապես փաստն եմ արձանագրում, որտեղ էլ որ գտնվել եք եւ գուցե մասնավորապես Ռուսաստանում փորձել եք կապել օտարազգի կատարողների, երաժիշտների, արվեստագետների Հայաստանի հետ։ Եվ իհարկե շատերն են հիշում Երևան-Մոսկվա տրանզիտ նախագիծը, որտեղ այն ժամանակվա եւ ներկայիս ամենահայտնի աստղերը, կատարողները, երգիչները բոլորին երգացրել եք հայերեն։ Եվ իսկապես հպարտանալու բան է, երբ մտածում ես, որ, չգիտեմ, Պրիսնիկովը, Վարումը, Բույնովը շատ են, երգիչները շատ են, Ուսպենսկայան, երգել են հայերեն եւ մինչեւ այսօր իրենց երգացանկում կա հայերեն երգեր։ Իհարկե մի կողմից միամիտ է հարցը, իսկ ինչու հիմա նմանատիպ բան չեք անում, կլինի դա կրկնություն, բայց մյուս կողմից կարծես հիմա ավելի շատ կարիք կա մեր մասին հիշեցնելու, մեր
հայկական այդ ավանդույթները ընդգծելու, իլուր աշխարհի հայտնելու, կարծես մենք անդադ պայքարի մեջ ենք։ Ինչ-որ բան, ինչ-որ մեկին ապացուցելու, թեև դրա կարիքը պետք է որ չունենայինք։ Այս ուղղությամբ ինչ-որ աշխատանքներ տարվում են դարձյալ հայկականացնելու։ Իմ ամբողջ գործունեությունը իսկապես կապված է նրա հետ, որպիսի ճանաչելի դարձնել հայ երաժշտությունը դրսում եւ դրսի երաժիշտներին սովորեցնել եւ ցույց տալ հայկականը եւ ոչ միայն ցույց տալ, այլ ստիպել սիրել։ Դա շատ կարևոր է, երբ որ մենք խոսում ենք նույն Երևան տրանզիտի մասին, երբ որ մենք սկսեցինք շարմունկերության հետ այս պրոյեկտը իրագործել, մեզ ասում էին դա անհնար է, որովհետև երգիչները չեն համաձայնվի երգել ուրիշ լեզվով, բայց 80-ից ավել երգիչ, բոլորը տոպ երգիչներ էին այդ ժամանակվա ով կար բեմում բոլորը երգել են այս տրանզիտ նախագծում եւ երգել են սիրով, դա շատ կարեւոր էր, որովհետեւ մի բան է, երբ որ դու հրավիրում ես ցանկացած արտիստի, վճարում ես նրան եւ նա գալիս է իր գործը կատարում է եւ գնում է։ Իսկ ուրիշ բան է, երբ որ գալիս են մի նախագիծ, որտեղ անշահախնդիր մեծ սիրով երգում են ուրիշ ազգի երաժշտություն, երգում են այդ լեզվով, բայց մտցնում են իրենցը եւ ինձ թվում է Երևան տրանզիտի մեծ հաջողությունը նրա մեջ էր, որ նրանք իսկապես յուրովի իրանց ձևով են ներկայացրել մեր երաժշտությունը եւ ներկայացրել են այնպես, որ ուրիշ ականջի համար դա ընդունելի լինի եւ այս երգերը, որոնք ստեղծված էին շատ տարիներ առաջ, մենք գիտեինք, լսում էինք, սիրում էինք, նրանք այդպիսի մեծ արձագանք չեն ունեցել, որովհետեւ լսվել են միայն հայերի կողմից։ Իսկ տրանզիտի դեպքում մեր աուդիտորիան շատ ավելի լայնացավ եւ լայնացավ դարավ։ Ինչ վերաբերվում է ձեր հարցի երկրորդ մասին, իմ մյուս պրոյեկտն էլ, որը մենք իրագործել ենք Հասպիկ Չախմաղճյանի հետ, որի հետ մենք հորինեցինք Amen Project, Amen crossover օպերան եւ գրեցինք նույն մեր դեմ դրված էին նույն խնդիրները դարձնել հայկական արվեստ ավելի ճանաչելի դրսում։ Եվ մենք գրեցինք այդ crossover օպերան, դրեցինք այդ օպերան, նա իտալերեն լեզվով է եւ մասնակցել են լավագույն մեր օպերային երգիչները, մեր սիմֆոնիկ նվագախումբը, փոփ երաժիշտներ, ֆոլք երաժիշտներ, բալետ, շատ հետաքրքիր նախագիծ է եւ նա պատրաստվում էր 15 թվականին 100-ամյակի համար ցեղասպանության եւ պետք է ներկայացումը լիներ Արենա դի Վերանայում։ Դրա համար նա իտալերեն լեզվով էր գրված եւ Պրեմիերայից հետո շատերը կոչեցին, որ դա այսօրվա այցեքարտն է Հայաստանի, որովհետև մենք նայում ենք Հայաստանի պատմությունը, սիմվոլների եւ երաժշտության միջով եւ ստանում ենք ինֆորմացիա, եթե այդ դահլիճում գտնվողներից ամեն մեկը դուրս գա եւ ուղակի գնա եւ կարդա ինչ է Հայաստանը, մեզ համար դա արդեն մեծ, ինձ թվում է, հաղթանակ է։ Ներողություն Արաքսե, Հայաստանում հնչել է։ Այո, Հայաստանում Կարեն Դեմիրճյանի անվան մարզաամերիկային համալիրում կայացավ պրեմիերան։ Ինչ եք կարծում, իսկ թարմացնելու կարիք չկա։ Երևի կա, բայց ինքը շատ բարդ մեխանիզմ է եւ պետք է առիթ լինի այդ դնելու համար։ Կինո աշխարհին անդրադառնանք, գրում եք նաև երաժշտություն ֆիլմերի համար, մասնավորապես եթե չեմ սխալվում իշխանություն եւ իշխանություն 2 ֆիլմերում Dead 005 եթե էլի բնականաբար կա շատ կան գիտեք ես կինո երաժշտության անդրադառնում եմ եւ շատ սիրում եմ աշխատել կինոյի հետ, որովհետեւ դու ունես կինոյի այլ աշխարհ է, չէ՞։ Ուրիշ աշխարհ է, այո, եւ ես սիրում եմ, երբ որ քեզ տալիս են ֆիլմը եւ դու զգում ես այդ ֆիլմը եւ կարողանում ես այդ ֆիլմի հետ համաունչ ապրել։ Եթե շատ են տալիս առաջարկություններ, բայց եթե ես հասկանում եմ, որ դա իմս չի, ես չեմ աշխատում այդ ֆիլմի վրա, որովհետեւ դու պետք է մտնես այդ աշխարհի մեջ եւ դառնաս նրա անբաժանելի մասը։ Շատ հաճախ նայում եմ ֆիլմեր, երբ
նկարը առանձին է, ֆիլմ առանձին է, իսկ երաժշտությունը առանձին է։ Իսկ ամենամեծ հաջողությունն է, երբ որ այդ միաձուլումը լինում է ճիշտ ձևով եւ դու նույնիսկ չես նկատում երբ է այդ երաժշտությունը ծնվում, երբ է նա դուրս գալի, երբ է նա գնում, դա ուղղակի մեկը մյուսի հետ անբաժան է դառնում, այո։ Ես փորձում եմ ձեր գործունեությունը բավականին համակողմանի ներկայացնել, որովհետև իսկապես շատ է այն ինչով դուք զբաղվում եք, ճիշտ է, ինչպես նշեցիք, ամբողջ երաժշտության մեջ է, ամբողջ արվեստ է, մշակույթ, բայց այնուամենայնիվ մի ուղղությամբ չեք կենտրոնացված եւ դարձյալ անդրադառնալով այս մրցանակաբաշխությանը, որով գիտեմ, որ վերջին ժամանակաշրջանում հենց դրանով եք ապրում։ Արաքսեմ, մի հարց էլ ունեմ կապված դարձյալ Ռուսաստանի հետ, Մոսկվայի հետ, ինձ միշտ հետաքրքրել է եւ գուցե ձեզանից պատասխան ստանամ, ինչից է որ մենք հենց Ռուսաստանում ավելի շատ ներկայացված ենք հայերս հումորի ժանրում։ Եվ շատ դժվար է գտնել մարդկանց, ովքեր չեն ճանաչում, ես անգամ հիմա չեմ ասի Եվգենի Պետրոսյան, որովհետև նա բնիկ է, բայց Կարեն Ավանեսյան, Գարիկ Մարտիրոսյան, դե իհարկե այլ շատ անուններ կան, բայց օրինակի տարբերություն վրացիների մենք այդպես էլ թերևս շատ հայտնի երգիչներ, հա, երևի թե չունեցանք կամ չունենք։ Այնպես ինչպես որ վրացական անուններն են հայտնի էստրադայում։ Ինչու մենք հումորով ենք հայտնի։ Դե մեր հումորը միշտ լավն է եղել եւ Արմյանսկը ռադիո Նիկտոնի ատմինյալ միանշանակ, բայց երգով էլ ենք լավը։ Երգով էլ ենք լավը, մենք շատ տաղանդներ ունենք եւ պետք է հպարտանանք եւ գիտեք շատ հաճախ մենք չենք սիրում խոսել այն բանի մասին, ինչով պետք է հպարտանանք։ Մենք չափից դուրս մեկ համեստ ենք լինում եւ զուսպ, բայց դա մեկ տեղին չի եւ պետք է խոսել նրանից ինչ որ մենք ունենք եւ պետք է հպարտանանք։ Այո, մենք ունենք տաղանդավոր երգիչներ, ինչու ես կարծում եմ, որ մենք շատ ունենք երգիչներ, որոնք ներկայացված են Ռուսաստանում այսօրվա օրով։ Շատերը կարող է Յան ազգանունով չեն, բայց մենք բոլորս գիտենք նրանց ծագումը եւ նրանք չեն թաքցնում, որ նրանք հայ են եւ ժամանակին ալեգրովային նկատի չունի։ Չէ, ես հասկանում եմ, կան շատ երգիչներ, որ հայ ծագումով են եւ ուղղակի ուրիշ հարց է, որ նրանք չեն ներկայացնում Հայաստանը, Ռուսաստանում, դա ուրիշ հարց է, բայց այսօրվա օրով ինձ թվում է ամբողջը այնպես է փոխվել, որ կապ չունի, գլխավորը ինչ ես դու զգում, դու ով ես, դու ում մշակույթն ես կրում եւ ինչ ես ուզում տալ այս աշխարհին։ Ինձ համար անհետաքրքիր են այն երաժիշտները, որոնք թաքցնում են իրենց ազգությունը։ Ես միշտ հպարտացել եմ նրանով, որ ես հայ եմ, ես միշտ ամենտեղ բարձրաձայնել եմ, որ ես հայ եմ եւ ես իմ գենետիկ ամբողջ իմ էությամբ հայ եմ, հպարտանում եմ եւ կհպարտանամ եւ իմ ամբողջ գործունեությունը կապված է իմ հայության հետ եւ ինձ համար գնահատելի է, երբ մարդիկ որ դուրսն են աշխատում այդ կապը պահպանում են եւ անում են գոնե ինչ որ մի բան իօգուտ իրենց հայրենիքի։ Իսկ դրսում կայանալը բարդ է, թե տաղանդի խնդիր է, թե տաղանդ եւ կապեր։ Իսկ Հայաստանում կայանալը բարդ է։ Ինձ թվում է այդ բարդ թե հեշտ լինելու հարցը շատ բարդ հարց է, որովհետեւ կայանում ես այն ժամանակ, երբ որ դու ունես տաղանդ, B պրոֆեսիոնալ ես, որովհետեւ միայն տաղանդը քիչ է, եւ ունես բնավորությունից շատ բաներ են կախված։ Դու ունես ներքին այդ պինդ ամուր, հա, կառուցվածքը, որով դու կարողանաս հասնես նրան, ինչին դու պետք է հասնես։ Կան արտիստներ, որոնք ճանապարհին կոտրվում են, կան արտիստներ, որոնք չեն հասնում, բայց եթե իսկապես տաղանդ է, մենք չենք խոսում ուղղակի ընդունակություններով մարդկանց մասին, եթե իսկապես տաղանդ է, նա աննկատ չի մնում, նա միևնույնն է այդ տաղանդը պորտկում է միտեղից դուրս է գալիս։ Արաքսիա, եւ շատ կարճ իհարկե հիշեցնենք մեր ունկնդիրներին, որ ամսի 30-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզաամերիկային համալիրում տեղի կունենա աննախադեպ մրցանակաբաշխություն Խազեր անվանմամբ,
Եվ հասկանալի է, որ ամսի 30-ից հետո դա կդառնա արդեն պատմություն։ Իսկ առաջիկայում նոր ինչ նախագծեր ունեք, որոնցով պատրաստ եք կիսվել։ Իմ գործունեությունից անձամբ կարող եմ բոլորին հրավիրել ամսի 5-ին կամերային երաժշտության տուն, որտեղ մեր հիմնադրամի Artis Futura հիմնադրամի համերգը կայանա մեր կրթօթաշակարողների, տարբեր երկրներից են երեխաները գալու, շատ հետաքրքիր միջոցառում կլինի։ Ես ուրախ եմ, որ մենք ստեղծում ենք հնարավորություն մեր տաղանդավոր հայ երեխաներին, որոնք ապրում են տարբեր երկրներում, մի տեղ հավաքել, իրար մեջ ծանոթացնել, որպեսզի նրանց մեջ կայանա համագործակցություն, հետագա համագործակցություն, ընկերություն եւ նրանք օգտակար լինեն միմյանց հետագայում։ Եվ այդ իրադարձություններից մեկը կլինի ամսի 5-ին, մայիսի 5-ին կամերային երաժշտության տանը։ Հրաշալի է, որովհետև չափազանց կարևոր է, երբ կան այդպիսի աջակիցներ, մարդիկ, ովքեր պատրաստ են ճանապարհ հարթել, իսկ ճանապարհը ստեղծագործողի համար, արվեստագետի համար բավականին բարդ է եւ փշոտ, որպես կանոն, միշտ եւ գրեթե բոլորի մոտ։ Այնպես որ շնորհակալություն ձեզ, որ դուք ստեղծում եք նման հարթակներ երեխաների համար, հայ երեխաների համար, ովքեր, այսպես ասած, ծրված են աշխարհով մեկ, համախմբում եք, բերում եք հայրենիք, ամենաբար շատերը նրանցից առաջին անգամ են գալիս։ Այո, բերում ենք եւ ամենակարևորը մեր համար, որ նրանք կապվում են Հայաստանի հետ։ Այդ կապը հետո դառնում է շատ օգտակար Հայաստանի համար։ Օրակսեր շնորհակալություն հրավերն ընդունելու համար, նման տեղեկատվություն տրամադրելու, կիսվելու ձեր ծրագրերով, ապրումներով, ձեր յուրաքանչյուր նոր նախագիծ կարծում եմ կդառնա մեր հանդիպման նոր առիթ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, այսօր հյուրընկալել էին կոմպոզիտոր, դաշնակահար, երաժշտական պրոդյուսեր, Հայկական ազգային երաժշտական ակադեմիայի խորհրդի անդամ Արաքսիա Մուշեղյանին։ Ինչ նոր հանդիպում։